հայ ռազմագերիների իրավունքները հիմնարար խախտվում են, տեղի ունենում փակդատավարություն, ցուցմունքներ են կեղծվում եւ արդյոք կոչ կանեք Ադրբեջանին ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Շնորհակալություն։ Մենք ունենք հնարավորություն տեղեկանայինք շատ տեղեկություն մեզ տրվեց այդ հարցի շուտ, ես գիտեմ չափազանց զգայուն հարց է դա, դիրքորոշումը Կիպրոսի, այն դիրքորոշումը, որ ունի Հայաստանի Հանրապետությունը, այսինքն, որ մենք չենք կարող համաձայնվել այն ամեն ինչ հակադրում է միջազգային իրավունքին, մարդու իրավունքներին։ Եվ դա մեզ սկզբունքային դիրքն է յուրաքանչյուր հարցի շուրջ։ Հույս ունեմ, որ այն ինչ որ տեղի ունենում իր հանգուցալուծումը մոտ ժամանակներում կգտնի, որովհետև իսկապես կարծում եմ ընդունելի է 2025 թվականին մենք քննարկենք կամ տեսնանք նմանատիպ դրսևորումներ եւ պատկեր։ Հայաստանի Հանրապետության ընկերն է, որովհետև ինքը եզակի մարդկանցից մեկն է, որ յուրաքանչյուր միջազգային հարթակում իր ելույթների ժամանակ խոսել է եւ վստահ եմ շարունակելու է պաշտպանել հայկական շահը, հայկական տեսակետը, ասեմ ավելին, եզակի մարդն է, ով Դուբլինում կայացած համաժողովի ժամանակ, որը համընկավ Ղարաբաղից տեղահանման, հայ ժողովրդի տեղահանման հետ, այդ ձայնն է բարձրաձայնել, այդ հարցն է բարձրաձայնել եւ սրանով է նաեւ ձևավորվել ու ձևավորվում իմ եւ մեր վերաբերմունքը Կիպրոսին, Կիպրոսի մեր գործընկերոջը, որի համար կրկին շնորհակալություն եմ հայտնում։ Ձեզ մենք շատ բարձր ենք գնահատում այն ամեն ինչ, որ դուք արել եք եւ անում եք Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին։